Գիշերը հոգնած, պստերում կանգնած, ավտոմատը տակացած, ուսերից կախած, իսկ մենք հանգիստ, տներում բարկած, մտնելով չի անցնում, որ կարողա հանկարծ, զինվորները մեր քաջ, բռիցելը բռնած, շունչները պահած, մի գերամ չվախեցած, սպասում եմ պատրաստ ասքյարին հղպացած, որ տան թշնամուն արժանի հակահարված, ներվում երևաց մարտական մի տանկ, տղերքը տեսան, դուս եկան սահման, միշտապեք տեղեք կամավորները կգան, հողպացած թշնամու, դարդը կտան, հանկարծ մոտեցավ մի մեծ վերտալյոտ, մեր զինվորի ձեռքում ասարակ մինամյոտ, բացողը սրտիրը, խոցեց ուղաթիրը, ահենց մի անկանով, նետած զրխնդիրը, բում, բայթեց, նրնակը հեռվում, պրեց վայրակ, թուրքի լեշը տեղում, այս եք միշտ, վախից նահանջում, մու մեզնից էլ սուտ, զինադաթար պահանջում, խաղաղ գյուղացու տան վրա կրակում, մեր հողը պղծողին երբեք չեն ներում, գնացեք կաղոթեք ձեր մութ մսկիթում, որ անկար չաբերենք ձեր քաղաք Բաքում, դովիստով էր մեր հայրենիքի հզոր, իսկ հետո դարձանք անտեր ու անզոր, բայց անցել են այդ ժամանակները վատ, ու պիտի անենք թշնամուն շախումատ, չեք հասկանում գլուխներն են ձեր տակ, ինչքան են լինեք ուժեղ չթվակ, կի աշխարհի հզոր զենքերն էլ հանեք, մեր արի ոգին չեք կարակոտրեք, ինչքան զարգանակ մարդ չեք դառնալու, թուրքակ ու միշտ էլ թուրք եք մնալու, հերոս տղեր զոհվում են գնում, մեր սուրբ հողերն արյունով են պահում, քանի ընտանիքը քանդվում, իրանց օջախի կրակն ամարում, մենք չենք մոռանա մեր անմեղ զոհերին, երանի եք տալու ձեր անհոգ օրերին, փոխվել ա դարը, փոխվել ա հայը, երեկվա միամիտ ու հանգիստ ազգը չի հայը, մեր սուրբ հողերն արյունով ենք պահելու, առաջվա պես հանգիստ ձեզ չենք հանձնելու, միասին ենք մենք դժվար պահերին, մեզ չեն վախեցնի թուրքն ու ազերին, վազեք փաթաթվեք ռսի ոտերին, որ մնացել եք այսօր աշխարհի երեսին, այսպես տխուր, կարդում եմ ես ազրապը, կարդում եմ հոգնած, ցավում ես սրտիս վերքը, զոհվեցին տղերքը հանուն հայրենիքի, հանուն մեզ, հանուն ձեզ, հանուն իրանց ընտանիքի, հեռացան տղերքը պատվով մեզանից, թողնելով միայն լավանուն իրանցից, մենք էլ ենք գնալու, ծառայենք իրանց պես, ու երդվենք պաշտպանել հայրենիքը մշտապես, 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 մշտապես.